Հակակոռուպցիոն կոմիտեն հաղորդում է, որ բացահայտվել են ընտրակաշառք տրամադրելու և ընտրական շրջանում բարեգործության արգելքը խախտելու դեպքեր, հինգ անձ ձերբակալվել է։ Կոմիտեի օպերատիվ հետախուզական ստորաբաժանումները լայնածավալ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերել, որ մի խումբ անձինք նախնական համաձայնությամբ խմբի կազմում նպատակադրվել են ընտրակաշառք բաժանել Արմավիրի մարզում բնակվող մի շարք քաղաքացիների, որպեսզի մասնակցեն Ազգային ժողովի հունիսի 7-ին կայանալիք ընտրությանը և քվեարկեն մատնանշված կուսակցության օգտին։ Հանցավոր մտադրությունն իրականացնելու նպատակով նրանք նախ Մեծամոր համայնքում բացել են «Մեր ձևով» հասարակական կազմակերպության գրասենյակ, որից հետո Արմավիրի մարզի տարբեր բնակիչների 2025-26 թվականների ընթացքում ձևական գրանցել են այդ կազմակերպությունում և հանձնարարել հավաքագրել անձանց, ովքեր ընտրություններին կքվեարկեն «Ուժեղ Հայաստան» կուսակցության օգտին։ Պարզվել է նաև, որ նախապես խոստացված և փուլային եղանակով տրամադրվող ընտրակաշառքը ձևակերպվել է որպես աշխատավարձ, դրանով փորձելով քողարկել ընտրակաշառքի տրամադրման փաստը և նվազագույնի հասցնել դրա բացահայտումը։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ հասարակական կազմակերպությունում աշխատանքի ընդունվելու հիմնական նախապայմաններից են եղել անձի մեծ ընտանիք և ծանոթների լայն շրջանակ ունենալու, ինչպես նաև ընտրող հանդիսանալու հանգամանքները։ Հակակոռուպցիոն կոմիտեն նաև ձայնագրություն է հրապարակել։ Հորս արև էս իմ դռան դեմի հարևանն ա։ Հա։ Տանք էլ էլի լավ, երկու ախպեր, իրանց նաֆարներով, երկու տղա ունի հարսներով, բան։ Մինչև էդ լրիվ ուրիշ բանին, հմի հորնում մորս արել են ամենաձևով, ասում ա, ախպերս ինձ գրանցա, կամ դուրս կամ հետներդ։ Հորս ազար եմ, ախպերս աշխատավարձ է կստանաս մի հատի չափով, բա հորս ազար եմ, սենց ելնեմ, գնամ մինչև վերջ, թափած ելնի։ Ասում ա, քե ասար ինձ Սեթոն Խափերյան Հունվարի փող չի տվել, 150 հազար կտա, ես շատ գիտեմ ինչ ոնց։ Հա, Սեթ։ Էդ ջան, դու հունվար ամսին մի 10 րոպեով եկել ես մեզի մի բանով քյո Ախպեր, ես չեմ եկել, ուրեմն չեմ էլ գա вообще։ Էդ ինչքան որ ես արել եմ, էդի քասեր քեզի հալալ ելնի, բայց այդ 180 հոգին ես կտամ ուրիշի։ Ախպերս ինչ տվել ենք քեզի, դու կամոձան թոբերի ցավը տանեմ։ Այդ 180-ն էլ տար տուր ՔՊ-ին, տո տան քեզի ցավը Ես ՔՊ-ին չունեմ տալիս, գիտեմ ումը կտամ։ Դե ումը կտաս տուր, այն մեն տվածն էլ տուր մեզի ցավը տանեմ։ Էդ տվեց էդի։ Չէ, հա, իրան տվեց, իրան, էլ ինչ է։ 102 տվեց, 50 ես տվեցի։ Դե այդպես թվեր մի ասա, լավ, ախպերս, այդպես բան մի խոսա, մեռնում։ Չէ, չէ, ոչ մեկ եմ հեռախոսով ես խոսում, կողմը չէ որ ես։ Բան չասի, ես վաղը կկանչեմ իրան ու էդի սաղ կվերցնեմ ձեռից։ Հա, ոչ եմ տո քաշա, իրան ասել եմ 180 ձայնը տանես ՔՊ-ին կտաս, կգաս ինձ կտնաս։ Հեսա, լսում ես, կակ միլինկի, երեխու պես վազելով գալու է ու Բացի այդ, մի խումբ անձինք նախնական համաձայնությամբ և խմբի կազմում Արմավիրի մարզի մի շարք բնակիչների բարեգործության անվան տակ «Ուժեղ Հայաստան» կուսակցության անունից բժշկական սպասարկման ծախսերը հոգալու նպատակով անհատույց տրամադրել են տարբեր չափերի դրամական միջոցներ։ Դա արվել է 2026 թվականի փետրվար-մարտ ամիսների ընթացքում։ Այն դեպքում, երբ Հայաստանի նախագահի հրամանագիրը Ազգային ժողովի հերթական ընտրությունները նշանակելու մասին ուժի մեջ է մտել 2026 թվականի փետրվարի 7-ին, ինչը նշանակում է, որ բարեգործություն իրականացնելու օրենսդրական արգելք կա։ Դա ռենտգեն ինստիտուտ։ 120 հազարի կարգի է, ինչ որ դա Արմենը դու ճշտես, էլի կարաս էդի փոխանցումով ուղարկեք։ Ասես ինչ որ կլի, ես բայց արջևաբար վերցեմ։ Ես դե մոտիկ մարդ ունեմ։ Հա։ Եթե դա մոտից վերցեմ 120 հազար, այդ դեպքում դու տալի չի տվել։ Չլի։ Ախպեր, հեռախոսով էդ բան մի խոսա, մեռնեմ սրտիդ։ Հա, լավ։ Կամ ձեր գյուղից ումն էին բանը փող փոխանցը հիվանդանոցի համար։ Բաղդասարյան, այդ տղու անունը տենց չեմ հիշում հեսա։ Սարգիս։ Հա, հա, Սաքո։ Բաղդասարյան Սաքո, Վանուշովը։ Բա փոխանցել են մերոնք փողի անունով, լավ։ Հա, ինչքան են ուղարկել։ Ասեց 500 հազար են տվել։ 7-ին ժամը 4-ին 10 պակաս դուրս կգան, դուք կարաք ժամը 3-ին ատբոյ անեք, էդ մի օրը պիտի նվիրեք ինձ։ Ախպեր, օրը 20 հազար ա, կուզես երկու Դու պրոբլեմ չունեք։ Քողն էլ էս գլխից ա։ Հա, без проблем։ Դե որ без պրոբլեմա, բայց հեռախոսով, այ աբրես, հեռախոսով էդ բաներ մի ասա, ախար։ Կասեմ քյաբաբ բեր։ Արձագանքելով Հակակոռուպցիոն կոմիտեին, Ուժեղ Հայաստան կուսակցությունից հայտարարել են, թե իրենք գործունեություն ծավալում են Սահմանադրության և օրենքի շրջանակներում, իսկ տարածվածը իրավապահների նկարած անհաջող ֆիլմ է և մոնտաժված ձայնագրություն։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է զերծ մնալ քողարկված կամ որևէ այլ եղանակով ընտրակաշառք բաժանելու, ինչպես նաև բարեգործության վերաբերյալ օրենսդրական արգելքը խախտելու հանցավոր վարքագծից, իսկ քաղաքացիներին կոչ է արվում խուսափել ընտրական հանցագործությունների կամ դրանց հետ առնչվող կասկածելի գործողությունների մեջ ներգրավվելուց, այդ թվում՝ առանց աշխատանք կատարելու վարձատրվելուց։ Կոմիտեն նաև տեղեկացնում է, հաշվի առնելով այս հանցավոր մեխանիզմների առկայությունը, այսուհետ իրականացվելու է մշտադիտարկում, պարզելու ընտրություններին մասնակցող կուսակցությունների հետ փոխկապակցված կազմակերպություններում գրանցված կամ դրանց հետ առնչություն ունեցող այն անձանց, ովքեր այս կամ այն կերպ, այդ թվում քողարկված եղանակներով, ներգրավված են ընտրական հանցագործությունների կատարման կամ նախապատրաստման սխեմաներում։ Աննա Զախարյան, Լուրեր։